Эй, ты, мать твою, сука! Я сейчас тебя зарежу, убирайся из города, падла! Ты, член вонючий! Ублюдок, мать твою, а ну иди сюда, говно собачье, а решил ко мне лезть, ты! Засранец вонючий, мать твою! А, ну иди сюда, попробуй меня трахнуть, я тебя сам трахну, ублюдок, анонист чертов, будь ты проклят! Иди, идиот, трахать тебя, всю твою семью, говно собачье, жлоб вонючий, дерьмо, сука, падла! Иди сюда, мерзавец, негодяй, гад! Иди сюда, ты, говно, жопа! Որ պատերազմի օրերին, որ այսպես կոնեմ այն եթիմ անասունների անորոշ որոշումների պատճառով սաղ ազգը չէր քնում ու ես խոսում էի ստեղից դու չգիտեմ ում օրդերներ տենց իրականացնում ու հրամաններ անում իջ գրողուսև ջանդամ ստատուս էիր գրել ասել էիր որ իմ լեզվամտածողություն ու Գագիկ Սողոմոնյանին նույնն է տեղեկայցված եղեք ուղղակի եւ որ ես քեզ ամեն օր բացատրում է ինչ բանա Թուրքիան ու Ադրբեջանը Այն միջև չզանգես, որտե տենամ գրուշայի տեղ ծեծելու եմ, այս սենց եմ ասում քեզ, որտև այդ օրերին, ամբողջ, ինչքան զոմբիական ֆաբրիկա, էլ աղանդավորների, էլ են Oriflame-ի կնանիքի, էլ չգիտեմ էլ ինչ կա անդեղ, Oriflame-ից բացի մի հատ ուրիշ տենց բան էլ կա, Faberlink-ի աննասունների, ես ձեր սաղ, զոմբիների, ֆաբրիկաների սաղ կոնցեպտը պատերազմի օրերին, ես քանի օր չեմ քնել աննասուն, որ ջոգեմ ոնց եք դուք աշխատում, որ սաղիդ մաման են բանից անեմ, որ ես խոսեմ, որ ես ունենամ այդ խոսքի ազատությունը, որից զրկել էիք Հայաստանի ժողովրդին, որ մինչև մեծ մասը տգետ խավարի մեջ նստած են, ու դու հիմա իմ մտքերը կրկնելով, իմ վերլուծությունները օգտագործելով դուս ես եկել մեյդան, որ երկու հատ ձեր շայես գաս նորից դառնաս պատգամավոր, թքեմ երեսի տարա։ Որ շրջանն ես ներկայացնում, Շիրակից ես, Շիրակցի տղեկը հիմա Ադրբեջանի բանտում են, աննասուն, գերիներ են ընգել, գերի ա գծել շեֆըտ ու շեֆուհիտ, դրա համար ես ու տենց խոսում, վախում ես չթողեն շրջան մտնես արա, Կամ է Սամսոնյան աննասուն է, վապշե ձեր լհկներով ու չերջիգիմ գրողուսև ջահաննամներով, նույնը չեք եղել արա, Փաշինյանի հետ նույնը չեք եղել, նույն հացը չեք զղտկվել, նույն պիվեկը չեք զղտկվել արա,
Հեռացեք մեր կյանքից։ Պատերազմը սկսելու մեղավորները դուք եք։ Ով որ պատճառ է եղել այս պատերազմին, չի կարող գա ձևացնի, որ ինքը չէ հետևանքը։ Դու հետևանք չես, դու ես այդ պատճառը եղել։ 3 տարի ինչքան մասնագետ կա բնագավառի, բոլորը բացատրել են, որ ձեր վարած բանակցությունները հակահայկական են, որ ձեր վարած ներքաղաքական ամբողջ աստարը հակապետական է, ավելի ճիշտ պետականական է, որ դա միտումնավոր է, որ ձեր էրատու եթիմի թուլը ռեկետյոր շայարա, որ մինչև հիմա նույն ձևի է աշխատում, գործարները պետք է կան մուծեն, որ իրանք եթե ցանկանում են պատգամավոր դառնան կամ չգիտեմ ինչ, Գրզոյա դարը եթիմի թուլեն ու դուք ուզում եք ասեք այդքան տարի, այդ 290 էրատուի հողատոյի հետ աշխատել ու չեք իմացել ինչ եզի հայվան են դրանք։ Նոր եք բացահայտել, պատերազմից հետո, եւ որ տեսակ մյուսների շքամուտքների վրա գրվում է դավաճան, այսինչ ու կստացի այդ ակցիաները ինչ է վերջացել, դավաճան չէ։ Էլ դավաճան չեն այդ եթիմի թուլեկը։ Լեկն էլ դավաճան չի աննասուններ։ Քանի անգամ ես պահպանակ աշխատել ԿՊ-ի համար։ Դու չէիր Շուշի ազատագրման օրը, պղծողը, որ դու Սասունը Միքայելյան բեմադրություն կատարեցիք, ու դուք մինչև հիմա շարունակում եք նույն տոնով։ Ու մամլու միջոցները հերթով տպում են, տո են դավաճան անասուն Արայիկին Հարությունյան, տո չգիտեմ ինչ, տո եսի ինչ, ինչ եք տպում, արա, ինչ եք ուզում մեզնից, ընտրությունների եք գնում, զզվացրիք թողիք, արա։ Ինչ մի սրբապատկեր հայացքներ ընդունած, ինչ մի մաստը գնացել է շրջաններ նախընտրական քարոզի, վատ է կարա։ Սաղ մոռացել են ինչի համար ենք ստեղ հավաքված։ Ես զարմացած եմ ուղակի, երեք ուղակի սատանիզմի չգիտեմ, ինչ-որ պիր էր, ինչ-որ չգիտեմ, որ սենց անկապ տեղ է, որ ուղեղիդ մեջ չի տեղավորվում։ Ալենի կնգա մամլո միջոցը լուրա տարածում, որի պր գերիները գալիս են, մարդիկ գնում հավաքվում են այդտեղ, սպասում են, ոչ մի բան չկա, որ այսօր Ալենչիկը լրահոս լրացնի, լրահոսում երևա եւ ասի դա ուղակի հույս էր, այդ ուղակի հույսով դու սատկ ես, այդ այնց ուղակի հույս ունենաս, որ դու ինչ որ պահ քո կյանքում մնացյալ, ինչ որ մի վարքյան, դու զգալու ես, որ քո մեջ ինչ որ արժանապատվության նշույլ կա, չի լինելու դա։ Դուք բոլորը դավաճանի թուլեք եք, մի նայեք, որը 17 կուսակցություն փրկության կոմիտեի մեջ 3-4 ուժը կոնկրետ դավաճանությամբ է զբաղվել ու իրանք էլ ձեր համար են պահպանակություն արել, նույն պահպանակներ եք։ Այդ ձեզ մաքրում է դավաճանի ինչ-որ տիտղոսից, մի մոռացեք, արա։ Այդ ամեն ինչը հիշվում է, մարդկանց էմոցիաների վրա խաղալով, իբր թե ցույց տակ, իբր ձեր շեֆը, այդ հիմար շպարգալկայից ընթերցանությունը, որ իրականացնում է երկրի թիվ 1 հզորագույն լիդերի առջև նստած, որ նույնիսկ եթե դու իրան որ թթու խոսք ես ուզում ասես ու չգիտեմ ինչ, դու գոնե պետքա դրա համար շպարգալկա չունենաս, ենքո գեղցի շուստրիությամբ, լայեղ չարեցիր, մի հատ նորմալ խնդրես մայրերի տոնի կապակցությամբ Ռուբեն Մխիթարյանն հրաշալի ստատուս գրել, թե մոտավորապես ինչպիսի ելույթ պետք է ունենայր դու աննասունի թուլը, որ մեր տղաներին տային, ու որ ոչ մի մեղրի կտրելու, ու ոչ մի սյունիք հանձնելու, ոչ մի միջպետական, որևէ պատվիրակությունների հանդիպում չպետք է տեղ ունենա, քանի դեռ մեկ հայ զինվոր նստած է ադրբեջանական բանտում և իրեն սպառնում են որպեսի օգտագործեն, որպես ահաբեկիչ վարձկան, այն դեպքում, երբ որ դու ամբողջապես վերացրել ես ահաբեկիչ վարձկանների հողի վրա, Թուրքիային ու Ադրբեջանին ապտակներ հասցնելու գործառույթը, որով այսօր չպետք է քներ ու տուն չպետք է գնար, ոչ մի Անի Սամսոնյան, ոչ մի Սովի Հովսեփյան, դուք չպետք է խոսայիք, արա, դուք չպետք է դուրս գայիք քուչեքը ու ձեր նախընտրական զամաշկեկով ու յուղվարելով զբաղվեք, դուք պետք է սատկեք, քանի այդ տղեկան դե նստած են, դուք պետք է սատկեք, ու ես այս ասում եմ, առանց որևէ կերպ վերաբերելու, որ իբր թե գերիներին օգտագործում են կամ շահարկում են, ոչ։ Մեր պետությունը ամբողջապես այս պահին մենք բոլորս
գտնվում են գերության վիճակում, բոլոր սփյուռքահայ օջախները, ամբողջ Արցախը հենց հիմա գտնվում է ամբողջապես Ադրբեջանի կազմում ուտվելու, ոչնչանալու ճակատագրին։ Եվ դա արել ես դու Սոֆի Հովսեփյան, Անի Սամսոնյան, ձեզնից որևէ մեկը, որ դուս կգա ու կասի, որ դուք այն մնացած ետիմ լուլումուլուներից չգիտեմ ինչ եք, եթե դուք իրանցից չգիտեմ ինչ եք, ուրեմն հրաժարական եք չոր տվեի մացերի հորանց տուն ու շաթապ առնվազն առաջիկա 5 տարիներին, որտեղ ձեր արածը խաղուբար չի, դուք քանդել եք պետությունը։ Դուք սորոսական կանտորաներով աշխատելով, թուրքական կոլեգաների հետ աշխատելով, կերել եք իմ երկիրը, ու իմ երկիրը այսօր գերեվարված է։ Որ այդ ետիմ շունը իբր թե ինչ-որ բան էր ուզում կազմակերպեր։ Ու մարդիկ քոռը փոշման, երեկվանից ամբողջ օրվանից, փակել էին, պնայի բոլոր մուտքերը և ելքերը։ Ականջդ կանչի, ԱԱՑ նախկին պետ Վանեցյան, որ 17-ի կազմում չկարողացավ կազմակերպել ու փակել ԱԺ-ի բոլոր ելքերն ու մուտքերը, որ մեր պես քաղաքացիները այսօր չլսեին ամեն ետիմուհու ու ետիմի արտահայտություններ։ Ու չլսեին Արմեն Սարգսյանի չկարդային Արմեն Սարգսյանի աշխատակազմի կողմից լրացված հարցաթերթիկը, որը տրվում է մամլոմիջոցների կողմից, որ այդ ետիմ անասունին իբր թե քաղաքական իրողության մեջ ծանրակշիռ դերակատարում ունեցող ինչ-որ իմիջ ստեղծեն։ Ու պրիչոմ այդ աշխատակազմի երեխեքդ էլ հերիք է իմ լայվերից գեոքաղաքական հատկապես գաղափարները օգտագործելով, իբր թե ետիմից ես ինչ սարքեք։ Այդ զռռումը, դուք էլ եք դավաճանին սպասարկել։ Երեկվանից եկել են, փակել են ժամեր շարունակ, հետո եկել են օդանավակայան, հետո նորից օդանավակայանից գնացել են ՊՆ ու փակել են, ու ես տեղ լիքը հարցեր ունեմ։ ՊՆ-ի ամբողջ դարպասներ ամեն ինչը փակվել է, առանց որևէ ոստիկանական միջամտությամբ, այն դեպքում, երբ որ երեք կանայք ակցիա էին անում, ու ոստիկանները իրենց կպան, այսպես հարձակվել են աղջիկների վրա։ Ու ես հարցեր ունեմ, հարգելի անհայտ կորածների ծնողներ, Պաշտպանության նախարարությունն է տղաներին հետ բերողը, թե Նիկոլ Փաշինյան եւ իր հերրատու կնիկը, այս ինչ թուրքական շոուի է, այս ինչ սրբապղծությունը, գիտեմ որ հիմա բացել են, ես խոսքը գնում է երեկվա ամբողջ այդ պրոցեսների մասին, ու բացել են, որտեղ իրան գնացել են Արտակ Դավթյանի հետ հանդիպել են, կրկին։ Ու որ այսօր բոլոր կայքերով, պտտվի բոլոր ադրբեջանա-թուրքական կայքերով, դուք երևի տես չգիտեմ ինչ իրողության մեջ եք ապրում, շատ տարօրինակ է, որտև ես երեք լայվ եմ նայել լրագրողուհու, որը երբ որ լսել է ձեր խնդրանքը, որ մենք ՊՆ-ի մուտքերը ելքերը փակում ենք, եկեք էս կոմ այն կոմ, ինքը եկել է։ Եկել է ու դուք իրա ձեռքից հեռախոսը խլել եք ու ասել եք մի նկարահանի։ Հետո ես տեսա, որ օդանավակայանում Էրեբուն ու ռազմական եւս այդտեղ հարձակվում եք ժուրնալիստների վրա, ասում եք կամերաները հավաքեք։ Իբր թե թուրքը կտեսնի։ Այսօր ուրեմն լսեք։ Թուրքիայով, Ադրբեջանով, Պակիստանով նստել նայել են, ոնց են մեր հսկայական պաշտպանության նախարարության տարածքի ներսում մարդիկ փախնում, վերք են բարձրանում ուղղաթիռ, որպեսզի այնտեղից փախնեն։ Դուք թույլ եք տալիս, որ ձեր տղաների գերի հանձնած էռատու եւ հողատու հանցագործ զորքը, հանցագործ զույգը, ամբողջ աշխարհի առջև այդ կադրերով խայտարակի իմ բանակը։ Ես չեմ սիրում ոչ մի Արտակ Դավթյան, ես մաքսիմալ կրիտիկա եմ ենթարկել իրանց բոլորին, բայց թքեմ ցանկացած մեկի երեսին այս ԱԱԾ չունեցող պետության, որ այդ կադրերը Թուրքիի առաջ նվեր ա դրել։ Որտեվ ձեր տղաներին հետ բերողը ապրում է կառավարական առանձնատանը, ու դուք պետք է շրջապատեք այդ առանձնատունը, ու նա պետք է միակ լայվը որ անի, այդտենց ոչ լոտած շան պես պետք է զանգի լայվ ռեժիմով Պուտինին ու աղաչի պաղատի, որ այս տղեկին հետ բեր։ Ինքն է այդ անողը։ Ու ձեզ քշում է գնդակի պես, աչ ու ձախ, ձեզնից ոմանք նույնիսկ գնացել հանդիպել էին էռատուի հետ։ Ու ձեր տղաներին օգտագործում է Ալիև, Փաշինյան, Էրդողան եռյակը, որպեսի մեղրին հանձնվի, Զանգեզուրը հանձնվի, այդ նշանակում է միշտ են գերիներ լինելու,
Այդ նշանակում է, երբ որ դուք ահաբեկչի հետ գնում եք բանակցության, ինքը գալիս են մնացածին էլա գերի վերցնում։ Դրա համար կա Մուրադովի պես հմուտ մասնագետ, որը զբաղվում է այդ հարցով, ու որի ինստրուկտաժին պետք է խստագույնս հետևեն, անկախ իրենց քաղաքական նկրտումներից բոլորը, ծնողներ լինեն, իրավաբաններ լինեն, լրագրողներ լինեն, ռազմական գործիչներ, էռատու թե հողատու, բոլորը, որպեսզի այդ տղեկը հետ գան։ Օգտագործվում է, որպեսզի այդ 3 թուրքերից բաղկացած եռանկյունը որակազրկի ամբողջապես ոչ միայն հայոց բանակը, այլ հայ-ռուսական հարաբերությունները ամբողջապես կանդի եւ քայքայի։ Եվ դուրս բերվեն ռուս խաղաղապահ զորքերը, որ շուր տակ ու ասեք Մուրադովն է մեղավոր, որ չեկան, մենք չենք ուզում իրենց խաղաղապահներին, ու այսօր այդ ակցիային միանում են, էլի Շիրակում իբր թե ճանապարհ են փակում, որ ինչ, ռուսական ռազմաբազայի դեմ ամբողջ ազգը գնա նահատակվի, որ դուք հասկանաք որտեղից է քամին փչում, արաբերեն ասացված կա։ Ասում է, թե սկվազնյակա փչում, պետք է ճիշտ դուռը փակես։ Փակում եք, էլի սկվազնյակա, չէ՞ ուրեմն սխալ դուռ եք փակում։ Չեչնայում այդ գերիների ամբողջ այդ ռազմավարությունը անընդհատ օգտագործվել է, որ Բիրիզովսկու մնացած եթիմ անասունի թուլեքը անընդհատ Ռուսաստանը թուլացնելու նպատակով քանի մատաղ տղու գլուխ են կերել, արա։ Տալիս էին 5 գերի, նորից 15 նոր հոգիներ գերի են ընկնում, արա։ Ու դուք ասում եք, ձեր պայքարը քաղաքականացված, թող ոչ մեկ չքաղաքականացվի, ոչ ոք չգա, ոչ ոք չգիտեմ ինչ։ Չհասկացա, մեղրին հանձնվում է ձեր տղաներին օգտագործելով, ձեր էմոցիոնալ իրավիճակը օգտագործելով, ու քաղաքական չի այս թեման։ Այդ ոնց է այդ եթիմի անասունը ստորագրել հայտարարությունը ու չի բանակցել, թե ինչպիսի ժամանակի հատվածում, ինչպիսի տարածքներից քանի հոգի դեռ պետք է դուրս գա։ Սիրուն դասավորված տղերքը ոչխարի հոտի պես գլուխները ձեռները բարձրացած այսպես թուրքը իրանց տանի։ Հետո գալու է Հայաստանից տանի։ Քաղաքական է այդ թեման։ Ամեն ինչ է քաղաքական, որտեվ մենք բոլորս այն ժամանակ էլ, երբ որ 2018-ին փողոցներ եք փակելու այս եթիմ թուլին բերել եք այդ օրվանից սաղ հայ ազգը ու ամբողջ հայոց պատմությունը ու հայոց պետությունը ու հայ հավատքը սաղ գերի են ընկել։ Ու հերիք է ձեր օխլոսի մենտալիտետով բոլորը հարգում են, այդ ժուրնալիստկայի վրա հարձակվել են, հեռախոսը ձեռից խլել են, չգիտեմ, եղեք կանչում օգնության, եթե ցենց եք ձեզ պահելու։ Ու բանը որ փակում եք, ձեզ ինչ է տալիս։ Ինչ է անելու Արտակ Դավթյանը, որ հետ բերի։ Էռատունա Մեխրիբանի հետ, նույն Սամայլոտով թռել Նյու Յորքներ ու Փարիզներ ու զախտակվել Թուրքի մոտ։ Էռատուի տերնա, ադրբեջանցի լեռնահարյա մեծարուստ Գոդ Նիսանովը վերընկած Մոսկվայում, որ դեռ տղեկի գլխի վրա նույն առևտուրն անում, ոնց որ Բիրիզովսկին Չեչնիայի պատերազմի ժամանակ։ Դուք ձեր տղեկին, որ ուզում եք հետ բերեք, չեք ուզում իմանաք ով է գլխավոր մարդը, որը լուծում է այս հարցը։ Չլուծողի մոտ գնում եք այդ սաղ սարկում եք, որ ինչ։ Կապանով, Մեղրիով, Գորիսով, Սիսյանով, Գեղարքունիքով հնարավոր չի գնալ լուսանկար անել, տեսանկար անել։ Առաջ ռոլիկները նայում ենք, թուրքը ոնց է մտել, ինչ է անում։ Հիմա իրանք Մեղրին հանձնեն, ինչա ձեր չասեմ էլ իսկականից։ Ձեր էռատուն ու հողատուն ձեզ համոզել եմ, որ պատճառ ընդդիմությունները ցույց չեն անում ընդդիմադիրները, ոչ մեկն է ոչ իման չի անում։ Գնում եք իր աննասուն ցույցերին, ինքն է տվել ձեր տղեկին։ Ու թուրքին հանձնում սաղ երկիրը։ Հիմա այս ամեն ինչը որ արեց Մուրադովի դեմ, նույն ժամանակ Բաքվում ցույց է գնում Ռուսաստանի Դաշնության դեսպանատան դիմաց ադրբեջանցիներ ցույց են անում Իվան Ուխադի դամոր, որովհետև ասում են այս սաղ մերն է։ Այս սաղ ամբողջ Արցախը Զանգեզուրն էլ հետը որտեղ ուզում են Բայրամը նշեն հաջորդ տարի, ասում են այս սաղ մերն է, ռուսը չպետք է ստեղ լինի։ Ու իրանք դեռ չեն վավերացրել ռուս խաղաղապահների ներկայության փաստը Արցախի տարածքում։ Ռուսը
անդեղից որ դուս եկավ, մոռացեք ձեր տղեկին, արա։ Ձեր դեմը թուրքն է, ու թուրքին ծախված էռատու, հողատու, իժո մնացած եթիմի թուլեկն են։ Ու Արարատ Միրզոյան Թուրքի ագենտն է, ու вообще Թուրքի ագենտուրը որ վերանգած ազգային ժողովում։ Ու ես ընդդիմությանը կրիտիկա եմ անում նրա համար, որ դուք պետք է այս ամեն ինչը վեր կենայիք ու սանտես հարցը լուծեիք։ Առանձնատունը եթիմի փակեիք։ Մեր ազգից սարքել են ծաղրի առարկա, մինչև հունիսի 20 դիմանան կարա։ Հերթով դուս է գալի ծանր խոսում, չգիտեմ ինչ, մեկը լսի ձեր խոսալը կասի աղբեր Բաքունել են գրավել, որտեղ է ձեր գործողությունների պլանը։ Մեռանք այդ պլան բին սպասելով։ Պարզումը չի էլ եղել։ Ու խապում եք ձեր շարքերում են մարդկանց, ովքեր հենց պլան B-ել ուզում են, ու իրանց անուններն եք սևացնում։ Վազգեն Մանուկյանի անունն եք սևացնում, ու հստակ երևում էր, որ կանանց ցույցի ժամանակ ուղղակի թիրախավորված էր հենց Վազգեն Մանուկյանի ընտանիքը։ Իր դուստրը, իր կինը, 70-անց կնոջը, հանել քաշքշում են։ Բայց ընդեղ պաշտպանության նախարարության շենքի վրա եկքես ժնջիրները չգիտեմ ինչերը կապելուց ոչ մեկի բան չի արել, արա։ Մենք ամբողջ ազգով պետք է հետ բերենք թե տղաներին և թե հողերը։ Եվ դրա համար միասնականություն է պահանջվում։ Ու բոլորն են կորուստներ կրել։ Են նրանք ում տղերքը չեկան, որ հողը պաշտպանվի ու հողը մերը լինի։ Ինչ ասեն իրանք։ Թուրքը մնում է թուրք։ Ու մեր այսօրվա իշխանությունը թուրք է։ Դուք եկեք թուրքին բերել իշխանությանը 3 տարի առաջ։ Որ գնում եք աննասունի հետ նստում զղտկվում եք, էռատուի հետ, հողատուի հետ, այդ իրաց նշանակած արտակ դարձան եթիմի թուլի հետ, այդ եթիմի ծնունդը։ Նույն թուրքն է, որը ձեր տղուն գերի է վերցրել, ինքը համամասնակիցը։ Իրանց էշ խելքով մեզ տանում են դեպի ՆԱՏՕ, պետք է ռուսը դուրս գա, իրանք բարիշ են, ասեն համաձայնենք։ Սա Ղարաբաղը թող լինի Ադրբեջանի կազմում, ձեր Արայք Հարությունյանը, ձեր Իժոն, Պիժոն, Գրողոսեվ ջանդամները։ Սա համաձայն են, Արցախ չլինի, Զանգեզուր չլինի, չգիտեմ ինչ չլինի։ Ձեզ տվում է տալու են երեխեքին, արա որ է սախտակ։ Նորերին են վերցնելու, արա։ Ինչքան կարելի է սենց ինքնագլուխ սխալներ գործելով երկիրը տանել պրավալի։ Սատանիզմա ուղղակի սատանիզմա։ Մեր պահանջի քաղաքական չի, կարող է ինչ բաների գինեք քննարկում, արա։ Դե քննարկում եք թե փողոցային շների աշենիկների իշխույնի պետք է լինի, որ իմանաք ով է վակցինացված, ով չի վակցինացված, ով է ստերջացված, ով չի ստերջացված։ Դուք եք գնում դիմում Մուրադովին, Մուրադովը ինչ է այսօր ասում։ Ասում է, որ պրովոկացիա են անում ձեր իշխանությունները, ասում է ով է անում պրովոկացիա, ինչ է գնացը չամարվել պաշտպանության նախարարությանը։ Մեջի եղած չեղածը սաղ կադրերը գնաց Թուրքիա ասավ։ Ինչ կա չկա շենքերով, մաստաշենքերով, իրա չգիտեմ ինչերով։ Չգիտեմ ինչ են հավատում, կարող է մեջները ծախված կա, կարող է մեջները չգիտեմ ինչ կա, գրողուսև ծավ ինչ ուզում ալնյանը, սաղ երկիրը գնա։ Դե համար ես չեմ վստահում, իսկ լիդերներ դուրս են գալիս, նենց քաղաքականապես ճիշտ արտահայտություններով, հարցազրույցներ, խոսքեր, օքեյ հարգում ենք, բայց դուք գարանտիա մեկը տունի, թե հաջորդ քայլը Թուրքի ինչ է լինելու։ Ժամը իսկապես այնպես օրհասական է, ես չեմ հասկանում, ընտրություններ, ընդեղ չգիտեմ, այսքան հոգի գնաց այս ինչ շրջանում, այս ինչի հետ հանդիպումների, չգիտեմ, այս մի կուսակցություն անունները չեմ տալի, բայց գիրեք ով եք։ Այս մի կուսակցությունը գնաց այս մի շրջանում, դաժե ֆուրշետ է կազմակերպել, փոքրիկ ծաղկամաներով ծաղիկ ապրիլի 7-ին, դուք հայ բան չեք արա։ Գնացեք Մեղրիում նկարեք, իմանենք ինչ է կատարվում։ Ինչ ծաղիկ, ինչ ապրիլի 7։ Շրջաններ են գնում մենք, որ ինչ անեք, արա, ձեզ ձեն տվող ալնելու, կամ ես եթիմի թուլին ձեն տվող ալնելու, ես ոչ չեմ հավատում, որ ընտրություն է ալնելու։ Ես չգիտեմ, եթե Էրդողանը ասել է ինքը մայիսի 13-ին ալնելու է Շիշիում, իսկ ինքը ձեր նման չի, ինքը իր ասածը անում է, չի ասում, եթե դա չեղավ, ուրեմն ես ունեմ պլան B, եթե դա էլ չեղավ, ես ունեմ պլան G, ոչ ասել անդե եմ ալնելու։
Ուրեմն սա խառնելու է, չգիտեմ ինչ անելու, որ ընդեղ լինի։ Ուրեմն սա հաշվարկել է ինքը։ Ես ուզում եմ հասկանամ, դուք հաշվարկել եք, ինչ եք հաշվարկել։ Ձեզ вообще այդ հետաքրքիր է։ Թե տենց իրար կույսկին ու մայց ցույց տալով, տենց մինչև հունիսի 20 այսպես մենք էփվենք։ Ես երեք սաղ գիշեր չեմ քնել։ Ես չեմ կարողանում հասկանամ, ոնց կարելի է քո սեփական հողից, քո երկրից սարքես ռեզիլի ու գնաս հանգիստ քնելու։ Ոնց են քնել։ Փաշինյանի հետ բանակցության գնացած 17-ի մեջից կուսակցությունները ոնց են դուք գիշերը քնել։ Դուք կամ պետքա ծայրահեղ դեբիլ լինեք ու ծախված, կամ թքած ունեք երկրի վրա, պրոստը։ Ինչի դեպքում դուք չեք տարբերվում այս եթիմի թուլեքից։ Ոնց եք գնում քնում, արա։ Ինպես մտեք ու կարդացեք, ինչ են գրում ադրբեջանական, թուրքական տելեգրամ կանալները ռուսերեն, որտեվ հուշկու պրոպագանդա է գնում։ Դուք ձեզ կողքից նայել եք։ Ու թեկուզ իրանք տենց ասում են, մի քաղաքական չի մեր հարց էսկոմ ենկոմ, անընդհատ, սուրհանդակ, միջնորդ, էսկոմ, ենկոմ, ռուս գեներալից էդ, եսի միջ բերեք դրեք դեմները, թող բացատրեն միջև մտնի էդ ուղեղները։ Նույն սխալները, որ գործել են հույն, կիպրացի հույները։ Արա ապրես 1974 թվից մինչև 2020 թիվ ու չիմանաս քո ընտանիքի 5 անդամներ ոնց են, вообще մահացել են, թե սաղ են։ Ու որպես բարի կամքի ժեստ 2020 թվին 100 տեսակ դատաստան քաշ տալով այդ ձեր կիրթու գրագետ Թուրքին, այդ ձեր սիրած ոչ բռնապետ Թուրքիային, որի այդ ձեր եթիմ անասունը ամեն օր հելնում ասում է խաղաղությամբ ապրեն գրողուսև ջանդամ։ 2020 թվին մի ընտանիքից 6 հոգու աճունները հանձնել, որ այդ մարդիկ ուրախանան, որ աճուն է ստացել ու կարան թաղեն։ Էդ է Թուրքը։ Ինձնից մի նեղացեք, ես քաղաքական օրակարգ չունեմ, բայց դուք մի ժեխացեք։ Որտև այդ կուլմինացիան, որ ձեր տղեկին դատելու են որպես ահաբեկիչներ, պետքա գա հասնի Հայաստանի Հանրապետության ֆիզիկական ամբողջական կապիտուլյացիային, այսինքն Երևանսկայ խանստվը, որի վրա ծածանվելու է Արևմտյան Ադրբեջանի դրոշը, եւ ամբողջ հայ բանակի զորավարներ, սպաներ սաղ պետք է դատվեն, սաղին պետք է ոչնչացնեն։ Ստեղ մեր ամբողջ պետության հարցն է, մենք սաղս են գերի, հասկանում եք։ Ամբողջ գերի վերցնելու այս շոուն սարքելու իմաստը որն է, ինքը հերավար նպատակներ ունի, ինքը թուրքական ծրագիր է, ինքը Թուրքի արած է։ Ձեր դեմը հայ չի, քրիստոնյա չի, եթիմի թուլա է։ Ու դուք չեք որոշողը քաղաքական է թե չէ, ինքը արդեն քաղաքական է, եւ որ իրանք պատերազմի ռազմագերի են, այդ արդեն քաղաքական է։ Սիրում եք, չեք սիրում, ընդունում եք, չեք ընդունում, դա է։ Միակ բանը որ չպետք է ընդունեք, այդ ձեր տղեկին գերի տված էռատուի հողատունը։ Իրանցից ոչ մի բան չպետք է ընդունեք, իրանց ոչ մի բառին չպետք է հավատաք, որովհետեւ թուրքի ծոցը ելած մտած աննասունի թուլուի է էդի։ Ու մինչև մա թուրքի ծոցն է անգած։ Ու չի կարելի է ձևով երկիրը վարի տալ, ու ձեր էմոցիաները օգտագործում են այդ նպատակով։ Ու հիմա չեմ ուզում հետադարձ հայացք դարձնեմ, որևոր այն ժամանակ ես լացելով էի լայվանում, որտև գիտեմ թուրքը ինչ է, ձեր նմանները շատերը նստել ասել են ես խիա սենց բան ելնում, թուրքը չի արձակվելու է, հա, ես կոմենքով։ Ու էլի է գալիս։ Դուք մասնագետներին չմասնագետներից, հարց լուծողներին, հարց չլուծողներից միջև չտարբերեք, լուծում չի գտնվելու, պարզ չի դա։ Ինչ-որ բան պետք է ավելացնել սրան, ինչ-որ ուրիշ ձև բացատրել, չգիտեմ, չինարեն բացատրեմ, ինչ ան է, որ դուք հասկանաք։ Բայց այն բարոյական անկումը, որ գերեներ ունեցող երկրի վրա, այսպես խնդացին, այսպես ոտերը վրեկները սաղից վրա մաքրեցին, մենակ ձեր վրա չէ, սաղից վրա։ Մեր բոլոր հերոսների վրա, ամբողջ ցեղասպանության զոհերի հիշատակի վրա ու թքեցին մեր երեսին։ Ես չեմ կարողացել դրա պատճառով, ես չեմ կարողացել քնել, ես լուրջ եմ, ես առավոտը 7-ին օր կարողացել եմ քնել։ Ես շոկի մեջ էի, ոնց են մարդիկ вообще քնում Երևանում։ Ձեր հետ այս սենց են վարվում։ Ոնց եք դուք вообще քնում։ Այդ ոնց ինչ եք անում որ քնում եք։
Ինչ կնոպկա կա ձեր մեջ, որ անջատում ենք։ Ապաթիայի կնոպկեն, Ստոկհոլմյան սինդրոմինն է, որտեվ այն մյուսի, այդ ցավը, ու այդ ամեն ինչը մինչև վերջ չհասկանալը քրիստոնյայի համար պրիչոմ։ Ենթադրում է, որ այդ նույնը քո գլխին կարող է գա։ Ինչքան կարելի է սա բացատրել։ Ամեն ինչ որ հիմա վերաբերում է Հայաստանին ոչ միայն քաղաքական է, այլ ծայրահեղ գեոքաղաքական է։ Աշխարհի մեծերը իրանց հարցերը լուծում են, մեզնից գերեզմանատուն սարքելով, որտեղ մենք աննասուն ենք։ Մենք մեր տունը պաշտպանել չենք ուզում։ Մեզ թվում է ուրիշը պետք է գա պաշտպանի։ Չպետք է իմ պաշտպանության նախարարության ներքին բակը փախնող մարդկանցով, որը վերտալյոտ են լցվում։ Չպետք է ցույց տրվի թուրքական ալիքներում, հասկանում եք արա։ Դուք չպետք է գնա գործարքի եթիմի թուլի հետ մեր մեջքի հետևում, որի પર ձեր տղեկին մեղրի դիմաց հետ են բերելու, դուք չունեք դրա իրավունքը։ Չունեք դուք դրա իրավունքը։ Մեղրից հետո գնում է ամբողջ Վայոց ձորը, ամբողջ Գեղարքունիքը, սաղ գնում արա։ Ու բոլոր հայերը կոտորվելու են։ Որտեվ դուք գնում եք գործարքի սատանի հետ, որը սատանիզմի ես պիրա կազմակերպել, վրեկներդ խնդում այդ եթիմի թուլեն թքեմ ես քո երեսին վաբշե։ Ու վաբշե իջևանցի ոչ չեք սատկացնում ես եթիմի հայվանները, ես չեմ պատկերացնում։ Քաղաքը գնացել է քնելու, արե հորս արև։ Այդ եթիմի ձակը երեք գիշեր քնել է, ես չգիտեմ լակել է քնել է թե տաբլե, բայց քնել է, ինքը մտել է տակուկ տեղաշոկ քնել է ես դրա տիրոշմերը։ Դրա կնիկը մտել է տակուկ տեղաշոկ քնել է։ Իր լակոտները մտել են տակ տեղաշոկ քնել են, առավոտներն են կասկած կոֆե են խմել։ Ու դուք սպասում եք այսպես քնած ժողովրդի համար, ինչ որ ուրիշ երկիր դարի թե դու կմեռնես, թե դու սաղ կմնաս, կասեցի թքած ունի, արա։ Մուրադովը մի նախադասության մեջ ավելի ջղայնացած էր, քան սաղ հայ ազգերը գիշերվա մեջ։ Այդ ինչ վիճակի ինքս շոկի ա եղել, որ այդ տենց է, որ իր լիազորությունները չպետք է խախտի, ես սենց ձևով չպետք է խոսա, անեն ձևով պետք է խոսա, սենց պետք է անի, արդեն պայթում է այդ մարդը։ Ասում է ձեր կառավարությունը պրովոկացիաներ անում, գնացեք հարցերը իրաց տվեք, հրապարակ թերթ։ Մտի կոկոլի առանձնատուն այդ հարց այդ եթիմի տուր, մի հատ իմանանք, մետու լայ մտնի եթիմի լակոտ, դրա տիրոշ մայրիկը։ Էտա, բա իմ ասես պաշտպանության նախարարություն տեսավ, իրականում ամբողջ աշխարհը մեզ կհարգի, եթե ցույց տան վերտալյոտ, որտեղ այսենց ոտները 4 արած վազում են այդ երկու եթիմի թուլեքը, մարդու կնիկ աննասունի ձակերը ու իրաց ձակուհիները, այն չգիտեմ լուլուշ չգիտեմ ինչով, որ փախնեն երկրից, այդ օրվանից հետո մեր հետ ուրիշ ձև կխոսան։ Այդ օրն է պետք դասավորել, ու ես համաձայն չեմ, որ ասում եք մենք վերջացած ենք, մենք գերեզմանում ենք, մենք սա ընդունենք, մենք չպետք է գնանք կռիվ, ու դրա հաջորդ օրը սենց պետք է ապրենք։ Էդ ով ես ասել խաղաղություն է գալու, բայց թուրքը որոշեց քանի թույլ ես, գա մի հատ խփի ու սատկացնի ու պրծար։ Դու գարանտիա ունեք Թուրքիայից вообще, ով է ձեզ այդ գարանտիան տվել։ Այդ քաղաքական գործիչները որ տենց եք խոսում, ես չեմ ընդունում։ Հանեք փաստի առաջ կանգնացրեք, սաղը ջնջվելու են, կանգնել եք չգիտեմ ինչեր եք հաշվարկում։ Այդ սատանիստական շոուները, որ անում են մեր վրա, բա հիմա էս արեցին գերիների վրա, բա ապրիլի 24-ին մեզի չի սպասվում։